Մենք այսօր հանդիպում ենք վերջին անգամ այս ֆորմատով։ Հետո իհարկե ավելի մենալու ենք համբերելու, բայց ամենը ուսուցիչ որպես հանդիպում ենք վերջին անգամ։ Ուզում եմ շնորհավորել ձեր բոլորիդ դպրոցն ավարտելու կապակցությամբ, վերջին դասի կապակցությամբ, և ուզում եմ հավատացնել, որ յուրաքանչյուր վերջ մի նոր բանի սկիզբ է։ Վերջացնում ենք դպրոցը, սկսում ենք նոր կյանքի ճանապարհ, նոր կյանքի ուղի։ Ուզում եմ մաղթել, որ այդ նոր կյանքում ձեզ ուղեկցեն միայն հաջողությունները, ձեզ ուղեկցեն միայն երջանկությունն ու սերը։ Շնորհավորում եմ բոլորին և բարի երթ ձեզ։ Հիմա ուզում եմ, որպեսզի յուրաքանչյուրը ձեր մաղթանքը, ձեր ցանկությունը մի միաց ուսուցիչների երազանք նպատակ ինչ-որ գրեք այստեղ, մենք ունենանք, որպեսզի հետո տարիներ հետո երբ որ հանդիպենք, ինչ-որ ժամանակ հետո հանդիպենք, տեսնեք արդյոք իրականացել են ձեր նպատակները երազանքների ապագայի հետ կապված։Երազանքներն ու նպատակները արդյոք իրականացել են, թե ոչ, ես սա կպահեմ ինձ մոտ։ Եվս մեկ անգամ շնորհավորում եմ ձեզ, բարի երթ եմ մաղթում, բարի ճանապարհ և մնաք բարձ։
Կյանք ենք մենք ապրում, նոր ենք հասկանում, կյանքի նոր փուլ ենք մտնում. Ուրախ անհոգ օրեր անցնում է կերանում, մտքում մեր հետք եք թողնում. Ժամանակ դու անցնում, ու մեզ էլ դու տանում. Դեպի վերջին ձան, վերջին ձան, մեր դուրն ես դու թակում. Մնաս բարով, ասում ենք ես մանկություն. Վերջին ձան, վերջին ձան, կհիշենք մենք միշտ քեզ տպրոց, պարգևել ես մեզ երջանկություն. Արցունքը աչքերում նայում ենք ու շպտում, հերաշք պահերն ենք հիշում. Դպրոցը երկրորդում, առաջին մեր դասատուն, կմնաք դուք լավ հիշողություն. Վերջին զանգ, վերջին զանգ, մեր դուրն ես ծածկում. Մնաս բարով, ասում ենք ես մանկություն. Վերջին
մարդիր կյանքում, ունի մի պատմություն, որ կպահի իր ողջ կյանքում, հոգու, հորգու, հիմա փոքրինչ ուզված, վերհիշում եմ մի մանցած, այդ պատմությունն վերադարձ, բայց զանգ, որ բերում է ինձ նոր կյանք, նվիրում նոր երազանք, ամեն պա ամեն վարկյան. Այսօր կեշտում եմ ասելով, ոս կսում եմ կյանք դիմ նոր, մենաս պարով, հերանում եմ կարոտով, բայց լծված մեզ հավատով, բացվում է նոր էջ վերջին զանգով. Հիմա զղջում եմ ես, որ չեմ բերի էլ ետ, Եկյատային օրեն ուրախ կապած կես հետ, հիշում եմ թե ինչպես, դրկեցիր ինձ դու իսկ ես, սիրը հարված շպտում է կես, բայց զանգ, որ բերում է ինձ նոր կյանք, նվիրում նոր երազանք, ամեն պա ամեն վարկյան տես, աչկերում արցունքն այսօր, բարի երթ եմ աղթում և կանած ճան ենք։ Thank you.
ենք մի բան, եթե աշխարհի համբերատարությունն ու բարությունը չափելու լինենք, մեր դասերը չափանիշ կլինի։ Միասին 9 տարվա ճանապարհ անցան, բարդ, հակասական, ձեռքբերումներով ու նաև բացթողումներով։ Դպրոցական աշխարհ, այն մեծ առաջ սկսեց 2009 թվականի աշնանը, որքան երջանիկ օրեր ենք անցկացրել քո գրքում, նոր ծաղկի հովազդների ներքո։ Դպրոց սիրելի, ես չենք ասելու միջնորդ տեսրիզ եմ միջնորդաշուն է, այս գաղումը նման չէ մյուսներին, մեզ համար այս գաղումը խորհրդավոր է ու տխուր, որովհետև վերջին դպրոցական գաղում է, բաժանման գաղում է, մենք հրաժեշտ ենք տալիս մեր անմոթ մանկության և ասում բարև կենք, մեր առջև ենք քո բազում ճամփաները, ծուր մեծ կան համառություն անխաթար անցնելու քո արահետներով ու կիրճերով և մինչև վերջ հավատարի մնալու մարդկանի վեր կոչմանը։ Սիրելի ուսուցիչներ, սա իմ մանքն է, երբ առաջին անգամ մեզանից յուրաքանչյուրն ապրում էի տարիների առաջ ու չարածը։ Ինձ թվում է, թե երեկ էր, երբ առաջին անգամ պայուսակը ձեռքից դպրոց մտա։ Կարծես երեկ էր, որ բանկերը մինչև իրար կապելով առաջին բառը կարդացի։ Շատերի նման գուցե ես էլ անհամբեր սպասել եմ այսօրվա, իսկ հիմա հուզվում եմ։ Այսօրվան հասնելու համար մենք պարտական յուրահատված ենք ձեզ, սիրելի ուսուցիչներ։ Եվ այսպես, դպրոցի լավագույն տնօրական ցանագով պարգևատրվում է Տիկին Անուշ Աբելյանը։ Հարգելի Տիկին Աբելյան, ուզելա օրինակով մեզ սովորեցրեցիք միշտ լինել արդի, աչափ սիրել ու հարգել հայրենիք, դու բազմուսաների եք կարողանում Տիկինյան, սակայն ենք համոզված ենք, որ նարդից յուրաքանչյուրն իր ձեզ ներկել ձեր սրտում և հուսով ենք, որ մեզնից յուրաքանչյուրների մի կողք եմ ակտիվ ձեր սրտում։
Thank you.
մենք սովորեցինք լինել քաղաքից ու շատարել բոլորին։ Կադրջայ սուրճի դինը ռուսկոյի յեզիկա կարնա մարտինովնա։ Դարական կարնա մարտինովնա։ Спасибо вам за то, что вы всегда бывали так правы. За всё травинки будьте за каждый день, за каждый час. За мир распахнутый для нас. Спасибо вам. Хотим и поделить, что вы не знали. Здорово, счастье на 100 лет. Without you. We have to convert students' emotions to English as well. For that, we have to thank you.